Պոլիտեխնիկական համալսարանը արդեն իսկ 2 տարի է, ինչ իրականացնում է վերականգնվող էներգետիկայի ոլորտում իր ծրագրերը եւ արդեն իսկ հաջորդ տարի 2026 թվականին բուհը ամբողջապես անցնում է միմիայն սեփական էներգիան, արտադրած էներգիան սպառելու տրամաբանությանը, որը կարծում եմ բացառիկ է ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլ նաև մեր ամբողջ տարածաշրջանում։ Այստեղ կարող ենք տեսնել նաև Կա ներդրվածքային հզորություն, սրա ինչ տեսակ խնդիրներ։ Այս բոլոր ծրագրերը իրականացվում են Պոլիտեխնիկի ուսանողների կողմից։ Նախագծումից մինչև փաստացի իրականացում եւ հետագա նաև կառավարում։ Եվ ես ամենակարևոր կոմպոնենտը այս ծրագրի հենց դա եմ համարում, որովհետև սա նաև պատրաստում է մասնագետներ, ովքեր որ հայկական շուկայում վաղը լինելու են այս գիտելիքի կրողը, վաղը լինելու են նմանատիպ տեխնոլոգիաներ ներդնողը տարբեր հաստատություններում եւ տարբեր պետական հիմնարկներում։ Պոլիտեխնիկական համալսարանի ծրագրերը միայն էներգախնայողության եւ էներգաարդյունավետության ծրագրերով չեն սահմանափակվում։ Նախորդ տարի ամբողջապես հիմնանորոգվել է բակային հատվածը, ստեղծվել է նոր այգի, տարատեսակ լաբորատորիաներ ենք ստեղծել։ Հիմա մեծ ծավալով շինարարական աշխատանքներ են իրականացվում սպորտային կոմպլեքսում, ունենում ենք լրիվ նոր արդի սպորտ կոմպլեքս եւ տարբեր հատվածներում տարբեր նմանատիպ ծրագրեր են իրականացվում եւ ես իրապես ուրախ եմ, որ Պոլիտեխնիկական համալսարանը այս տեմպերով, այս արագությամբ առաջ է գնում։